Երի հետ ես կծանտասեմ, էլի եմ էստեղ շուգրին կարել շատ գոհ եմ, ես էլ անայի տիպես վախենում, ես մեի վայ կծավա, բայց մեր հրաշ բրշկույն այնպես նուրպ ամեն ինչ անում ու աշխատում, էստեղ տակա չէ շուգրինգը ձեր, տակ շուգրինգ են էստեղ անում, հիմա ցույց կտամ։ Հիմա մենք Անահիտին կտանենք բրովարում հատուկ նախատեսված է երեխաների համար առանցին տեղ, որտեղ երեխաները զբաղվում են, միջև մամաները իրանց հանգիստ են վայելում էստեղ, կտանենք Անահիտին այնտեղ կթողնենք ու մենք կգանք շուգրինգի։ Գնացինք։ Գնա ընկերուհի։ Արի տես, էստեղ կարող ես նստել, խաղալ ես, անկյուն նկարես, նստես, նկարես, էստեղ քո սիրած։ Ես նոր տարել է լվանալում է խաղալիքները, այնպես որ մոտ 15 րոպեից արդեն լրիվ մանկուր վիճակում կբերի։ Ինքը կանա նկարի, ինքը նկարել ասիրում։ Ինքը նկարի, չնես են կարծում իր տարիքին համապատասխան խաղալիքները, ինքը հենց նկարում է, շատ ավելի լավ։ Էնտեղ ա, գնա Անահիտը որոշեց, որ իրան ավելի հարմար է հեռախոսով զբաղվի։ Ու մնա կողքը։ Լավ, այստեղ որ հանկարծ չմոռանանք, ոյ մեր գրամատան տես հանկարծ չմոռանանք։ Վսյո։ Հիմա մեր բժշկուհին մեզ կպասածի, թե շուգրինգը ինչ գործիքներով ենք անում ու մենք կանենք շուգրինգը։ Կարո՞ս, իհարկե։ Հիմա մի ոպե այստեղ նկարենք մի հատ ու գամ ցնեմ նա արդյունքը։ Ինչ միկրոֆոն ուտկայա։ Շուգրինգը դա մազահեռացումն է, որը կատարվում է ինքն իրենց ներկայացնում է լրիվ բնական միջոց։ Իրամիտ չկա ոչ մի քիմիական տարեր, սա այն ժողովրդական լեզվով ասած շաքար, որ ասում են, բայց մեր շուգրինգի նյութերը բերվում են բոլորը Ռուսաստանից, ֆիրմանա, մերը, իրանք են մեզ ապահովում, մենք դաժե անգամ Երևանում ունենք Էսեդա պրո Երևանը, որը ինքը ոչ միայն ունի շուգարինգի համար նախատեսված միջոցները, որը վարվում է, նաև ունի շատ հիանալի խնամք։ Շուգրինգ է, անցած անգամ դուք ինձ էլի արեցիք, որ հետո ավելի փափուկ լինի, հանգստանա շուտ, մի խոսքով այս պրոցեսը կտեսնենք, առաջին ինչ ենք սկսելու։ Առաջինը մենք սկսում ենք մեր մաշկը մաքրող եւ հյուղազրկող միջոցից, որը դուք կզգաք հենց ինքը ունի շատ անուշ հոտ, շատ անուշ, հիշում եմ ես, հոտանա էսա ունի, որը ինչ անում ճարպագեղձերի համար է շատ լավ իր կարգավորում, ինչպես նաեւ սրա մեջ գոյություն ունի երիցուկի ծաղիկի թուրմը, որը ունի հանգստացնող եւ հակալեկի հատկություն։ Այնուհետև երբ որ ավարտում ես շուգարինգը, արդեն կարպրոց պրոցեդուրան ավարտելուց հետո օգտագործում ենք մեր կոսմետիկ ջուրը, այսինքն ինքը ինչ է իրենից պարունակում, ունի հատկություն, որ ոչ միայն մաքրում է փոխողականությունը, մաշկը հանգստացնում է, մաքրում է, ինչպես նաև իրանից գոյություն ունի կալենդուլայի, կալենդուլան հանգստացնող է, չէ՞, ես հանգստացնող եւ հակավոր ոգին է, ինչպես նաեւ վերջում օգտագործում ենք մեր մաշկը, փակվում է շուգարինգի պրոցեսը էմուլսիայով, որը շատ նուրբ է, շատ փափուկ է եւ իր մեջ պարունակում է կոկոսի հավելվածը, իսկ կոկոսի ոչ միայն մաքրում, հանգստացնում է, վնասազերծում է, նաեւ չի թույլ տալիս, որպեսզի իր այդ մաշկի մեջ գրգռվածություն ու բակտերիաների աճ տեղի ունենա։ Մի խոսքով անգամ են շատ քթի մաս հաճախորդների համար այստեղ ամեն ինչ կա, այն որ ասենք նուրբ մաշկ ունեցող մարդկանց համար։ Իմ մաշկը աներես մաշկա, անցած անգամ էլ արեց բժշկուհին, շատ աներես այն մաշկը, անգամ կարելի էս ամեն ինչ իմ մաշկին չանել, բայց էլի եմ ասում, բոլոր են մարդիկ, ովքեր ունեն շատ նուրբ մաշկ, գայուն մաշկ, համեցեք պրոպա։ Երբ ես գայուն մաշկա լինում, մենք առանձինը մտեսեք այս լինեյկան, որովհետև այս լինեյկայի մեջ նաև գոյություն ունեն դեպանտենոլով հավելված քսուկներ, մազեր, որը որ հենց ալերգեն մաշկերի համար է նախատեսված։ Հասկացաք։ Всё, գնացինք։
Ուրեմն հուշացելի հետևորդներ ջան, ասեմ ինչ եղավ։ Մենք շուգրին չարեցինք ինչի համար, որովհետև մասնագետը խստի վարկելեց ինչ շուգրին գանել, որովհետև ես ալերգիկ ռեակցիայի մեջ եմ հիմա, դեղ եմ խմել երեք դիկլակ։ Մամա, հերոին ձանին։ Դա Բարակովիչի։ Իսկ դիկլակը ալերգիա է առաջացրել մոտս, ամբողջ մարմինս ցանը բժշկուին խստի վարկելեց, ասեց ոչ մի պարագայում, ինչքան էլ որ դուք կամենաք, ես այս շուգրին չեմ անի, դա կլինի մասնագիտական մեծ թերացում, այնպես որ կներես Շուշանիկ ջան, բայց չեմ անի շուգրին քեզ ոչ մի պարագայում, այնպես որ շատ շնորհակալ եմ ես նման մոտեցման համար, ես ճիշտ շատ եմ ուզում շուգրին, բայց գնում ենք ալերգիա բուժելու, ոչ թե շուգրին կանելու։ Մերսի շատ բժշկուց։ Գնացինք, էլի ասեցի բժշկուի։ Գնանք տեսնենք անայտիս ինչ ենք անում։ Մերսի շատ շատ շատ։ Լավ, չեմ ասի։ Շնորհակալ եմ, շատ համենայն դեպս բժշկուն վայել ինձ ճանապարհի կողորդներ տվեցիք, չեմ կարծում, որ բոլորն են այդպես անում, կարևորը, որ մասնակետը այսքան ճիշտ է մոտենում իր հաջախորդներին, խնայելով մեր առողջությունը, տեսեք ամբողջ մարմինս ցանա։ Գնացինք փիսա, գնանք Անահիտիս հետևից, Անահիտիս համար, Անահիտիս մազերի հետևից գնացինք։ Մի հատ ես դու այսօր գործանում, եղուն էր։ Անահիտը վերցրեց իրա գովասանակիրը։ Դու էլ պայուսակը վեկալ։ Շնորհակալություն։ Է, պայուսակ չէ։ Գնացինք, շատ-շատ մերսի։ Տեսցիան։ Մերսի։ Քանի որ մենք Անահիտի մազերը պետք անեինք շուգրինգից հետո ու այստեղ ամբողջ ժամերը ժամ-ժամ գրանցված է, իրանք շատ ստաբիլ են էլի աշխատում այտենց հավասարչի ժամերով, մենք մի փոքրիկ ազատ ժամանակ ունենք, դե դուրս եկավ շուգրինգի ժամը, ձեզ ուզում եմ շրջայց անել մի հատ սալոնով, դուք տեսնեք թե ինչ ծառայություններ ուրիշ ունեն, որոնցից ես շատ եմ ուզում օգտվել, բայց այդ օդյոդեն չի տում, գնացինք ամենաշատ-շատը էտի հանքերի ու թարթիշների, չէ, թարթիշների լամինացիանը, խնամքը թարթիշների, հիմա եկել ենք այդ սենյակ, ձեզ ցիստով ենք անում էսա, գալիս եք ուստեղ քնում եք։ Տեսեք, ուրեմն եկել ենք այստեղ, հիմա մեզ մենջերը բացատրի թե ինչ ինչ ոցա, ես մենակ տեսնում եմ որ շատ սիրուն է այստեղ։ Ահա հիմա ցույց տանք, էտ էլ ցույց կտանք։ Ինչ են անում այստեղ առհասարակ։ Տեսեք, այս տավչանները նախատեսված են թարթիշների լիցքի, թարթիշների լամինացիայի համար, այսինքն այս ընդհանուր սենյակը թարթիշների թարթիշների հետ կատարվող աշխատանքների համար նախատեսված սենյակն է լեշվում։ Այստեղ մասնագետների տավչաններն են, հիմա մի փոքր հանգիստում ենք, ընդհանուր սենյակը սա է։ Սենյակում ունենք նաև նարսման համար նախատեսված սարքը։ Վայ, սա է։ Այո, որը ներկայացնեմ բոր կապրանքանիշը։ Ծառայությունները մեզ մոտ 4-ն են, նախատեսված սա բարանոցի համար, այսինքն դրված բարանոցի համար նախատեսված մերսում։ Իրականացվում է 15 րոպե ժամանակով, ընթացքում ունի առավելություններ, որը կարող են ինքներս կառավարել, հաջորդ սեղանիքի վրա դրված է աչքերի համար նախատեսված, այո, մերսումը, որը նույնպես 15 րոպե է տևում, ելի ունի արագություն, որ կարող ենք ինքներս կարգավորել, ունի նաև ձայնային ազդանշաններ, այսինքն ռելաքս երաժշտություն, որ կարող ենք փոխարինել, ու այդպես։ Մամաների համար եմ խոսքով, էլի։ Ցանկացած տարիքի դուք մեր նման դանդված մամաների համար գալիս եք ու սենց ռելաքս եք լինում։ Սա ինչ է։ Տեսեք, սա նախատեսված է ոտքերի մերսման համար, այստեղ յուրաքանչյուր չեմ ուզում տանը, անպայման կփորձեք։ Այստեղ յուրաքանչյուր հաճախորդի դրամադրվում է բախիլներ, բախիլներով ոտքերը դրվում են այստեղ ու իրականացվում է մերսումը ոտքերի, ունի ջերմային ազդանշաններ, որը նույնպես կարգավորում է արագության հետ կապված, այստեղ արդեն այդ յուրաքանչյուր արագությունների հետ կապված է, որը ըստ հաճախորդին մենք կարգավորում ենք։ Այս նորություն է, որովհետև ոնց այդ անգամ չունեիք, չէ՞ ոնց որ։ Թե ունեիք, ես ուշադիր չեմ եղել։ Հա, ես ուշադիր չեմ եղել։ Ու հաջորդ ամենագլխավոր մերսման սարքը, ու ինչովս նա։ Իրականացնում եմ մերսում մեջի հատվածում ամբողջությամբ, պարանոցի ներքևից հա սկսած մինչև նստատեղ եւ ոտքեր։ Ահա, այլ ոնց մյուս մերսման սարքերը ունի նաեւ արագությամբ աշխատում ամբողջը։ Այսինքն նստում ենք, սա դնում ենք,
Սա դնում ենք, սա ասենց իրարը, թե առանձին ամեն մեկ աշխատում։ Տեսեք, չէի առաջարկենք, հանի որ 4 մերսում միանգամից կատարելով մի փոքր շատ կլինի, ազրիցում Ջով ես այսենց նայում ես, ենց քունը տանում է, լուրջ եմ ասում, ես երբ գալիս եմ Եվրոպա, իմ քունը տանում է, ես ուզում եմ էստեղ քնեմ հանգստանամ, որովհետև ատմոսֆերն է շատ էստեղ։ Էդի աչկերի համար չի, բայց համար է, արի մենք գնանք մազերը սարքենք մի ընկերուհի ջան հետո։ Դու ինչ էիր ուզում մազեր տանեին։ Հյուսիկ, էլի գունավոր, բայց այն անգամ մենք սինցին կարիք։ Լավ, կնեք տեսնենք կոնֆետներ, կարող եք օգտվել։ Բայց այս կոնֆետները, վաո։ Դա առանց բնդուկի է, դու սիրում ես։ Դու կտաս նոյին, վերցրում։ Այս ենց ինք կտաս պոպոշ քուրիկա։ Մենք որ խանութ ենք գնում առանձին, նոյը մենակ է գնում, եթե ինչ-որ բան ենք առնում, միշտ ասում է, մի հատ էլ քուրիկին ենք առնում, անայտի հետ ենք մի հատ էլ ապելին ենք առնում, իրար երբեք չեն անտեսում, այդ է շատ կարևոր ինձ համար։ Գնացինք, այս ինչ տարածք է։ Դուպի մողջի, հոնքերի, հա, մեյքափը։ Մասնագետները բոլոր ձեռնասներով են եւ դիմակներով պարտավ դիջ։ Նայեց արդեն թե ինչ աշխատանք է կատարվելու, հա հնարավոր է նաեւ ձեռնացել խանգարի եւ ընթացքում։ Հա, իհարկե, ասեմ, մենք ունենք դա դինց խանգարի դիմակը, խնդրեցին որ բանը։ Այստեղ տեսեք միաժամանակ բոլոր քնձերքերը ունեն, հա ոդքերը, ես օգտվել եմ անկեղծ ժամանակի առումով, շատ հարմար է որ ձեռքերն ու ոդքերը միասին են, բայց հարմարավետության առումով ավելի լավ առանձին ունեն, որովհետեւ մանավանդ Եթե դուք ինքպես շարժուն մարդ եք, խեղճ մասնագետներ մեկ ասում է, Շուշան ջան, մի շարժվի, ոդդ մի շարժի։ Ուզում եմ ինձ մի հատ ձեր ստիլիզ է հայ սենյակը ճտակ, որովհետև ես առաջին անգամ իմ յոմները վստահել եմ ռոբարին, որովհետև շատ եմ վախում ստերիլության հետ կապված, ինձ համար իրանց ստերիլիզությունը բարձր մակարդակի վրա է գտնվում, դեպի հիմա կգնանք առանձին հենց ստերիլիզացիայի սենյակ։ Ստերիլիզացիայի սենյակն է, յուրաքանչյուր հաճախորդից հետո ցանկացած գործիք, նաև պինցետներով, հոնքերի շտկման դեպքում, հա, ապտամանվում ու ստերիլիզացվում։ Մեզ մոտ ապտամանման փուլը տեղի ունենում 3 փուլով, առաջին փուլում այստեղ յուրաքանչյուր մասնագետ ունի իր ամանիկները, իրենց անուններով նշված։ Գործիքները այստեղ ախտահանում են հատուկ ախտահանող նյութի միջոցով, մոտ 15-ից 20 րոպե, այնուհետև երկրորդ փուլ որպես լվացվում հոսող մաքուր ջրի տակ։ Այստեղ անցնում են չորացման, ինչպես տեսնում եք, որից հետո արդեն կրաֆտեդ տետոպրակների մեջ են անցնում ու արդեն մեր ապտակով սարքավորման միջոցով տեղի ունենում ստերիլիզացիա։ Այս սա հրաշքը, սա այն միջոցը արվում է, սա հենց այն ստերիլիզացման մակարդակն է, որը շատ տեղերում բացակայում է։ Սա ամբողջությամբ այս շանս չկա լինելու, որովհետև բան վիրուս կամ ինչ-որ բան անցնի, այնպես որ սա շատ կարևոր մեքենա է իրականում։ Նաև նշեմ, որ ստերիլիզացումը իրականացվում է միմիայն թորված ջրի միջոցով, սա մեր թորման ապարատն է, որ միջոցով ջուրը թորում ենք, այդ նույնիսկ նշած է, որ միայն թորված ջուր ենք օգտագործելու առավելագույն արդյունքի հասնելու համար գործիքների միաժամանակ ստերիլիզացումը։ Իսկ մնացածը մեկ անգամյա օգտագործման են, այսինքն կան այդ խարտոցները, բաները, դրանք մեկ անգամի օգտագործում ոդքերինն էլ, իդեպ վերջում պարտադիր եթե ցանկանում է հաճախորդը, տալիս են իր հետ տանն է հաճախորդը, տեսեք, սրանք ինչպես են ստացած։ Սրանք մեկ անգամի օգտագործման դեզոս ճոխվեց։ Ոտնահարդարման։ Սրանից ու՞մ ես։ Սրանից ու՞մ ես։ Այդ ոդքերի համար այն աղջիկ։ Ձերքերի համար, ձերքերի համար են, տեսեք, մատնահատման համար են։ Մի խոսքով մագարդակը բարձր է, շատ, իչի համար եւ շատ սիրում եմ ռոբարը։ Բարի ձեզ, դուք ես Անուկն եմ։ Ահա, ձեզ մասին շատ եմ ասել։ Կարո՞ղ ես մի պահ նկարել։ Մի պահ, մեկա դիմակով եք։ Ահա, ես լսել եմ նաև, որ դուք դասընթացներ եք, հա, անցկացնում այստեղ։ Կխոսեք մի քիչ ձեր դասընթացներից։ Դասընթացները մենակ վերապատրաստման դասընթացներ ենք անցկացնում, այսինքն են պատրաստի մասնագետները արդեն գալիս են զուտ ավելի սովորելու համար։ Վերապատրաստման, հա։ Այո։
Всё. Հիմա ինչ ենք անում, գնում ենք այս ընկերուհուն, թե գնում ենք ինձ։ Իմ։ Տեսնենք որտեղ ազատ նոր։ Շատ լավ։ Լավ։ Հիմա գնում ենք Անահիտի վարսերի հետևից։ Այդ ընթացքում ես համեգը գնամ ատնահարդարման, սենց կգամ կծույց տամ ընթացքում ինչ ալնում, պետ կա հյուս կանենք, սպասենք գամ ասնենք էտա։ Բարև ձեզ։ Ինքը հյուսիկ ա ուզում անեք իրան։ Թելերով այս անգամ չանենք էրի պիսիկ։ Թելերով այնքան անհարմար ասի։ Հա։ Անցած անգամ արել են երկու հյուսիկ։ Ինքը ուզում ասենց 1, 2, 3, 4 սկից մինչև վերջ։ Մինչև վերջ։ Հա։ Որովհետև երկու հատ էին կարից կողքից, ինձ որ լինում է, ինքը նervայնանում է, իր կապել չի կարում, իր մազերը ասեմ, որ պրոբլեմատիկ է շատ։ Բայց ես վերջերս չէ։ Սանրելը։ Վերջերս չէ, որովհետև դու մի հատ։ Բան եմ փշիկ եմ առել, անում եմ, որ բացի էլի։ Հա։ Մի հատ լավ փրճոկիր դու մազերս։ Բայց ես փրճում եմ մազերը։ Չէ, հետո քիրը գիտեք որն է, որ մենք հենց գնում ենք սավան, իր մազերը ոչ ոք չի փրճակում, մենակ ես եմ փրճակում, իսկ հիմա սա մամաների ինձ երեքի մազերը փրճակում են։ Որովհետև պետք է սենց սկզբից սենց մի քիչ կամացանել, հետո նոր վրից մի օր։ Որովհետև պետք է սկզբից ծայրեր է սաններ, հետո նոր վերևից իջած։ Իսկ մաման ստեղից դնում է ու գնաց։ Մենք այսօր մեր ականջներն ենք ցակել առաջին անգամ։ Դե տեսնեմ։ Վաու, շատ լավ նա աստղերով։ Ահա։ Всё, մենք ձեզ մենակ թողնենք ու գնանք, հա։ Գնացինք, ես ընթացքում կգամ կոմոդ ընկերում։ Պակա։ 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 Մինչև գնամ յոգներից, ուզում եմ մի հատ ձեզ ներկայացնեմ այստեղի սանհանգույց։ Ովեսա։ Այստեղ սանհանգույցն է աղջիկներ։ Գիտեք ինչն եմ սիրում բոլորը, որ այստեղ միայն աղջիկներ են։ Դուք ես հանգիստ ես ուզում։ Աշխատողների մեջ տղամարդիկա, պլյուս Եվրոպայի անջատեմ, որը որ ստեղծումա ասենց հանգիստ միջավայր էլի կանենց համար, կտրվում են առօրյայից, հանգիստ են լինում։ Ու այստեղ տեսեք ինչ ավեսա։ Այսինքն առանձին տուփիկ կա հատուկ կանանց համար։ Եթե ինչ-որ բան մոռացել եք ձեզ հետ վերել, այստեղ կա։ Այնպես որ կարծում եմ հրաշք կա։ Ամեն ինչ ստերիլ է շատ։ Ես փոքր աղջիկներ են դեռ աղբակում եմ իջի ծուցում։ Ես խոսքով չեմ գնացի, արդեն ժամը սեռացել է, գնեմ յոգայից հետից։ Դեսը կանեմ դասային դա։ Քեսի մոմիկները, ցանց բառն սուր կարի։ Նա ջուրիկ վերցնեմ ու գնա, ստանգ յոգուներից հարցերով։ Հիմա լայվ կանեմ, ձեզ համար կտեսնեք։ Վաու, մերսի։ Կարամ ես տես բանանեմ է դինձ այն հերոքի ու չին ձանեց։ Ապա, ես տես այդ կայտեղեքը, ես մեզ այդ իշին կսբերեմ ու գամ ձեզ մատ, հա։ Վերջ հիմա մենք կսկսենք արդեն աշխատելը, ես ընթացքում ես կփորձեմ լայվ անեմ ձեզ համար, այնպես որ այս պրոցեսը այդքան չեք տեսնում։ Տեսեք անայի տեսել է ընտեղը, ճիշտ հիմա ինքը չի երևում, ես մոտ եմ իրան շատ։ Գնացինք սյո լայվ։ Դուք մի հատ տեսականին տեսեք էլի գույների, ինչպես այստեղ որն եք օգտագործում, ջիվա, ջիվա եւ օփի, what ջիվա մաներ, one maker then okay, որ նրանք սովորական վակեր են։ Ահա, սովորական, ի՞նչ անում են սովորական վակեր։ Շատ չի, շատ հազվադեպ։ Բայց այն ջիվա եւ one nail, շատ տան են ջիվաները շատ կարեն։ Ուղիները տեսականին նայ։ Բայց գույն չի կողոք չունենում։ Նա։ Մինչև լայվը սկսելը միակ գնանք Անահիտին, կարենք տեսնենք ոնց է։ Տեսնենք ոնց է, լեջոտիկա։ Այ, լավ ես։ Լավ ես հիմա աղջիկ։ Սիրունը։ Լավ ես քեզ գում։ Դեռ հիմա մաքրել ենք, հիմա շարունակում ենք անել։ Ասեցի գամ տեսնեմ, ոնց ես, հետո էլ չեմ կարա գամ։ Գնացի, վсё, պակա։ Քեզ լավ ա։ Նա իստի մա քեզ լավ ա։ Ես կասի քեզ շատ լավ ա։ Սիմ ձերքը դիտեսեք։ Վсё, գնացի։
մենք մի փոքրիկ լայվ արեցինք YouTube-ում, մի հատ էլ հիմա Instagram-ում կանենք ու նորից կշարունակենք։ Всё, մենք արդեն լայվերից դուրս եկանք, ընտրում ենք գույնը, ես վերջացի այս անգամ վերցնել կլասիկ կարմիրը, դիվայի, որ համարն է 68, 68, ու մենք կանենք վրան մատվույլ, հա՞, այն ինչ ստված գույնը հետ է, չէ՞, հա՞, միա դա ցուկ դա, երկու մատներ կար։ Դա սև է, բայց կարմիր է։ Ո՞նց նշում ես։ Տեսեք, մենք արդեն հրաշք կարմիրը քսեցինք, մատուղի կարմիրը, դժվարությունը ժողովուրդ։ Հա մատուղի։ Արդեն մատնահարդարունը վերջացրեցինք, հրաշք մատնահարդարում ա եղել։ Հլը տեսեք ինչ ճասակ, ճասակ։ Շոփցիմ ու ժողովուրդ։ Ոյ բոմբություն ա եղել։ Մատուղի կարմիր։ Բա։ Կարծես թե մենք էստեղ վերջացրեցինք, մի հատ գնամ շրջեմ էլի սալոնը ու գնանք։ Ես Անահիտի մազերն եմ, Անահիտի մազերն է վերջացրեցին, տեսեք ինչ ավես է, հելի շրջի բարը։ Ես հելի շրջի բարը։ Հա, հելի շրջի բարը։ Ես է մյս կողմն են, թույն։ Ման, մի շտ ահան։ Կարծում ավին ամեն բան նկարել եմ սալոնում, մերսի շոտ, շատ ձեզ։ Ամեն բան նկարել եմ, մենք արդեն ոնցվոր թե գնում են, այսենց կոներ։ Պրոբարուցի շատ շնորհակալ ենք մեզ ջերմ ընդունելության համար։ Վերջ, արդեն գնում ենք, գնանք մի հատ խանութից դեղերը առնենք Անահիտի մազեր կանչների համար։ Շատ շնորհակալ եմ, ձեզ էլ։ Հա, հիմա մի հատ պետք է գնանք եղուներս նկարեն, լույսի տակ պրոֆեսիոնալ նոր գնանք։ Բե տեսեք, այս հենց լույսի տակ սիրուն ֆոտոներ են իրենք անում, բա։ Մերսի շատ, գնացի, տեսցում։ Վազրցինք։ Այ, վազրցինք, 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 մեքենային ընդհանրապես կանգնելու տեղ չկար։ Դա մարդ պետք արա գնել բախիլներով ամ գնում։ Բախիններ մորացել էի, բախիններով վազում էի։ Սյա, գնում ենք տուն, մտնենք մի հատ Անահիտի ճանապարհից դեղ առնենք ականջների համար ու մաս կառնենք ու գնանք տուն։ Հատուկ ուշադրության են արժանի տնտեսական առևտրի համար Ռուսաստանից Սիլանայի դպրոցը, այստեղ են խանութները։
տեսեք, հեսա դպրոցը կա։ Ահա։ Ու այսպես իրաց խարուտ էր, որ բրդուճները էին կառնում։ Ոչ թե պայմանագիր, այլ ինչ որ համար։ Այդ դեղատունը նոր են բացեցին։ Այս հայտարարություն, որպեսզի Սկենած վալեից վախում էր Անյան միշտ։ Դուբնովը նշել է, որ հանդիպումը կայանում է մինչ ամոնի նոր նախագահի պաշտոնի ստանձնումը։ Ստացի նոր պապան ասեց, որ մեզ Փաթեթ են իրան են փոխանցել, դենս լինում այլի, որ պապային են փոխանցում։ Հասնենք տուն կբացենք։ Հիմա կմտնենք Սիթի Գեքսիլոկ կվերցնենք ու Լևավի գոլ, որպեսզի մշակենք ականջները։ Աբջեկայի ճանաչ տեղերը, բայց բանկոմատը չէր աշխատում, թույն։ Յանի, եկանք հասանք այստեղ ձեր բանկոմատի ձողտը, բանկոմատը չէր։ Մասկատներ մոտից դառնանք։ Կոնգրեսականները դեռամուխան լինելու այսպես կոչված։ Պա, բա ու՞ր ես գնում։ Հա, բախի թեքվեցիր սենց։ Իմ ալերգիանը ոչ մի կերպ չի հանգստանում, թակարակ ավելի է սենց սա։ Բուրըն կերպով տարածվում, չգիտեմ ինչտեղ խմեմ։ Քաղաքում ուժեղ պրոպկա է, քաղաքում չէ էլի, Բանգլադեշի ես գալիս եմ, շատ ուժեղ պրոպկա է։ Նա այդքան էլ ուժեղ չէ, բայց պրոպկա է։ Մեզ ցուրտ է։ Անա իսկ ակցիկ դա ու կաչի վետ, Անյան երկար չի կարողանում նստի մեքենայի մեզ իր տխարնում է։ Ջան, ես սա դուրս եմ գալիս։ Ուղղակի փաստորեն ավարիա էր եղել։ Բան, լավ, բան չի եղել շատ։ Ոչ մարդու է շատ բան եղել, ոչ լավ տույն այս ինչ բան ասել։ Գիտեք վատը որն է, որ դուրս ես գալիս, ինչ որ խանութում մի բան ես դնում, ուզում ես կանգնես։ Հա, ինչ զական եմ դարձել։ Որ ուզում ես նայես մի տեղ մի բան ես դնում, ուզում ես կանգնես, առնես, ասում ես չէ, կանգնել չկա։ Ժողովուրդ ոչ մի կանգնել, որովհետև որ կանգնեցիր, վսյո էլ դուրս չես գա։ Ահա, տեղ չկա կանգնելու։ Բաց արեմ ժողովուրդ, մի հատ խանութ է, դա չէ բանա, գեղեցկության սրահը, վրան մեծ տառերով գրված է մուտքը միայն դիմակներով, թափանցիկ էլի գեղեցկության սրահը, բուջուկ բուտիկ ասենց, բուտիկ չէ, բուջուրիկ սալոն է շատ։ Դրսից թափանցիկ էլ ու մեջը 3 հոգի մարդ կա, 3-ն առանց դիմակ են։ Ահա։ Կարևորը որ գրած է, էլի։ Կարևորը թուղթը կպցրած է այդա։ Աստված, thank you։ Ստացի հիմա ավելի ուժեղ է վիրուսը տարածվում։ Անգլիայից նոր վիրուս է գալիս, մոդիֆիկացված նոր կորոնավիրուսն է, ժողովուրդ ջան։ Մի թուլացրեք եւ շարունակեք անհապաղ գրել դիմակներ։ Համարյա հասնում ենք մեր մոտ արդեն, ընթացել կմտնեմ, կառնեմ ու գնանք տուն։ Ու վերջացրեցինք մեր այսօրվա օրը, ես ու աղջիկս միացին։ Վերջացրեցինք, արդեն տուն ենք գնում։ Լավ, պապան հետս էր քարտիս մեջի փոխանցումները, բանկային քարտից չէի արել, բան։ Քարտին ինտերնետ չունեի։ Լավ, պապան հետս էր առատորը սացի ու մնացել եմ անբավարար միջոցացույց տալիս։ Դե տենց եմ անում, չէ՞, նստում ա հաշվի վրա, ես հաշվից միշտ բանկային հաշվ եմ փոխանցում, բանկային հաշվով է առետուր չես կարող անես, պետք է բանկային հաշվից տեղափոխես քարտի վրա, չէ՞ որ կարող ես անես։ Տենց էլի։ Արդեն ես տանել եմ։ Վերջ, հասանք տուն։ Շնորհակալ եմ շատ մեզ հետևելու համար, բլոգը միջև վերջնայելու համար, շնորհակալ եմ Ռոբարտ ես թույն օրվա համար, չմոռանաք պատվիսկա տալ, մեկ է շնորհակալ եմ պապային, որ այսօր իմ էլ տարա բերեց, տարա բերեց։ Վսյո, գնացինք, պակա, այն պակա արադե։ Պակա։